Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը Հայաստանը դասել է ոչ բարեկամական այն պետությունների շարքին, որտեղ ռուսաստանցիներին կարող է սպառնալ երրորդ երկրներ արտահանձնելու վտանգը։ Դիվանագիտական գերատեսչությունը այս տեղեկությունը հաստատել է պաշտոնապես։ Շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ, ինչ է սա նշանակում, Արտյոմ։ Ռուսաստանի արտգործնախարարության բազմակողմանի համագործակցության դեպարտամենտի պետ Գրիգորի Լուկյանովը ռուսաստանյան պետական ՌԻԱ Նովոստի գործակալությանը տված հարցազրույցում հաստատել է, որ Հայաստանը դասվել է այն պետությունների շարքին, որոնցում Ռուսաստանի քաղաքացիները չեն կարող իրենց լիարժեք ապահովված զգալ, քանի որ կա վտանգ այլ երրորդ պետություններ նրանց արտահանձնելու։ Նա պարզաբանում է, որ Ռուսաստանի արտգործնախարարությունը չի որոշում, թե որ պետություններ ռուսաստանցիները կարող են գնալ, որ պետություններ չարժի գնալ։ Պարզապես տեղեկացնում է, որ եթե Ռուսաստանի քաղաքացին մտավախություն ունի, որ կարող է Միացյալ Նահանգների կամ եվրոպական պետությունների կողմից հետախուզման մեջ գտնվել, պետք է նկատի ունենա, որ Հայաստանը այն պետություններից մեկն է, որոնց իշխանությունները կարող են իրեն արտահանձնած լինեն։ Հայաստանի մասնակցությունը այս ցուցակում փոքր-ինչ անսպասելի է։ Հայաստանը միակ Ռուսաստանի բարեկամ պետությունն է, որ այս ցուցակում է հայտնվել, չկա որևէ այլ ԱՊՀ կամ ԵԱՏՄ անդամ ուրիշ պետություն այս ցանկում, իսկ Հայաստանից բացի այս ցանկում են Միացյալ Նահանգները, Եվրամիության անդամ պետությունները, Լատինական Ամերիկայի մի շարք երկրներ, Ավստրալիան, Կանադան, Իսրայելը, Հարավային Կորեան ու Սինգապուրը։ Ուրեմն պարզաբանեմ, խոսքը այն Ռուսաստանի քաղաքացիների մասին են, ովքեր Միացյալ Նահանգների եւ Եվրամիության անդամ պետությունների կողմից հետախուզման մեջ են, այդ թվում նաեւ Ինտերպոլի գծով։ Հիշեցնեմ, Հայաստանում տասնյակ հազարավոր Ռուսաստանի քաղաքացիներ են ապրում որպես ռելոկանտ եւ չի բացառվում, որ նրանցից ոմանք իսկապես հետախուզվում են Միացյալ Նահանգներում կամ Եվրամիության անդամ պետություններում։ Թեև կարծում եմ, որ Հայաստանում ավելի շատ են այն ռուսաստանցի ռելոկանտները, որոնք թաքնվում են ոչ թե ամերիկյան, այլ ռուսաստանյան ֆեմիդայից։ Ինչևէ դա իհարկե նպատակ ունի այս կոչը սթափեցնել այն ռուսաստանցիներին, ովքեր կամ Հայաստանում են, կամ պատրաստվում են Հայաստան մեկնել։ Իսկապես հնարավոր է, որ օրինակ պատժամիջոցների շրջանցման համար կամ կիբերհանցագործությունների համար հետախուզվող որոշ ռուսաստանցիներ լինեն Հայաստանի տարածքում եւ այս զգուշացումը իրենց է ուղղված։ Ես ուզում եմ հասկանալ, թե Մոսկվայից մտավախությունը որքանով է հիմնավոր։ Իրականում վստահ կարող եմ ասել, որ այս մտավախությունը համենայն դեպս մինչ այս պահը հիմնավոր չի, քանի որ պատմության մեջ չի եղել գեթ մեկ դեպք, երբ Ռուսաստանի քաղաքացին Հայաստանի կողմից արտահանձնված լիներ Միացյալ Նահանգներ կամ եվրոպական այլ պետություն։ Մի դեպք եմ հիշում, երբ IT ոլորտի մասնագետ Սերգեյ Միրոնովը ձերբակալվել էր Երևանի օդանավակայանում, նա Միացյալ Նահանգներում հետախուզվում էր ռազմական տեխնոլոգիաների անօրինական փոխանցելու եւ փողեր լվանալու համար, բայց Հայաստանի դատարանը նրան ազատ արձակեց եւ մերժեց Միացյալ Նահանգների նրան արտահանձնելու հայտը։ Դրանից հետո նա ազատ լքեց Հայաստանը, վերադարձավ Ռուսաստան։ Որևէ այլ դեպք չեմ հիշում եւ կարծում եմ նման դեպք չի էլ եղել։ Ընդգծեմ, որ Ռուսաստանը եւս ոչ մի Հայաստանի քաղաքացու երբեք երրորդ երկրին չի արտահանձնել։ Եվ այն, որ Հայաստանը անսպասելիորեն հայտնվում է ահա այդպիսի պետությունների ցանկում, կարծում եմ վկայում է այն մասին, որ ինչ որ բան Հայաստանի եւ Ռուսաստանի միջև հարաբերություններում իսկապես փոխվում է։ Իսկապես անհասկանալի է, թե ինչ է նշանակում, որ Հայաստանը դասվել է այս շարքին։ Դե կարծում եմ Մոսկվան դրանով ընդգծում է, որ արձագանքում է վերջին զարգացումներին Եվրամիության, ՆԱՏՕ-ի անդամ պետությունների եւ Միացյալ Նահանգների Հայաստանի համագործակցությանը, եւ դա իհարկե զգուշացում է ուղղված Երևանին։ Ըստ էության սա քաղաքական ճնշման գործիք է եւ վկայում է այն մասին, որ եթե Հայաստանը նույն տեմպերով շարունակի իր ինտեգրացիան արևմուտքի հետ, Մոսկվան ունի Հայաստանի վրա ազդելու այսպես ցավոտ գործիքներ։
Իսկապես սա կարող է հետևանք ունենալ նաև Հայաստանի համար, տրամաբանությունը կարծում եմ հետևյալն է. եթե Ռուսաստանը համարում է, որ Հայաստանը այն պետությունն է, որում Ռուսաստանի քաղաքացիները պաշտպանված չեն, ուրեմն պետք է Հայաստանն էլ գիտակցի, որ Ռուսաստանը այն պետությունը չէ, որում Հայաստանի քաղաքացիները պետք է իրենց ազատ եւ պաշտպանված զգան։ Այստեղ կարծում եմ մենք եւս կարող ենք այսպես ռիսկի գոտում լինել։ Տրամաբանությունը իմ այս դեպքում հետևյալն է. Ադրբեջանը բազմիցս Հայաստանի քաղաքացիներին հետախուզում է հայտարարել եւ դիմել է Ռուսաստանի իշխանություններին այդ Հայաստանի քաղաքացիներին արտահանձնելու խնդրանքով։ Օրինակ ես, օրինակ դու Արտակ այցելել ենք Արցախ, ինչը Ադրբեջանի իշխանությունների կարծիքով հանցագործություն է։ Տեսականորեն կարող ենք պատկերացնել, որ ինձ քեզ հետախուզում են հայտարարում, դիմում են Ռուսաստանի իշխանություններին, խնդրելով արտահանձնել իրենց օրենքները, իրենց տեսակետով խախտած մարդկանց։ Եվ սա կարծում եմ Ռուսաստանի իշխանությունների կողմից զգուշացում է այն մասին, որ տասնյակ հազարավոր Հայաստանի քաղաքացիները կարող են վտանգված լինել եւ իրենց շահերին կարող է Ռուսաստանում ինչ-որ բան սպառնալ։ Եվ կարծում եմ իհարկե հայելային մոտեցում նկատի ունենալով Հայաստանի եւ Ռուսաստանի միջև պետք է որ ինչ-որ լուծում գտնվի այս հարցին, հակառակ դեպքում իսկապես կարող են բացասական հետևանքներ լինել։ Շնորհակալություն, Արտյոմ։